Մամուլում տարածված տեղեկությունն ըստ որի Աննա Եղիազարյանն ընտրվել է հայկական Կարմիր Խաչի ընկերության նախագահ, չի համապատասխանում իրականությանը։ Այս մասին լրագրողների հետ զրույցում հայտնեց հայկական Կարմիր Խաչի ընկերության նախագահությունը, որի փաստաբան Լևոն Բաղդասարյանը նշեց, որ նախագահի ընտրությունները որոշման համաձայն տեղի են ունենալու սույն թվականի ապրիլի 8-ին, իսկ տիկին Աննա Եղիազարյանը զբաղվում է ինքնագործունեությամբ, որի արդիվ հաղորդում է ներկայացվել համապատասխան մարմիններին։ Փաստաբան Լևոն Բաղդասարյանը նշեց, որ դեռ շաբաթ Պատներ առաջ խորուրդը Աննա Եղիազարյանի մոտ աշխատանքային պարտականությունների թերացումներ եւ խախտումներ էր հայտնաբերել, որոնք նախկին գլխավոր քարտուղար Աննա Եղիազարյանին պաշտոնանկանելու հիմք էին հանդիսացել։ Նույն օրը գլխավոր քարտուղարի պաշտոնը ստանձնել է Արթուր Արիստակեսյանը։ Նախագահության որոշումները ենթակայ են պարտադիր կատարման։ Այն շագագիր անձը, ով գտնում է, որ առերևույթ նախագահության որոշումները իրավաչափ չեն, ապա դրա իրավական գործիքակազմը կա, օրենքով սահմանված կարգով, այն կարող է վիճարկվել դատական կարգով, այն է դատական պաշտպանությամբ։ Այնուհետև նախագահությունը նախաձեռնող խումբ անվամբ դիմում էր ստացել 1/3 ուժով համագումար անցկացնելու առաջարկով, սակայն դիմումում անճշտություններ են եղել, որի պատճառով այն մերժվել էր, բայց այդ նիստը այնուամենայնիվ 46 անդամների մասնակցությամբ կայացել էր, որի ժամանակ Աննա Եղիազարյանն ընտրվել է հայկական Կարմիր Խաչի ընկերության նոր նախագահ։ Ցուցակում ներկայացված որոշ անձանց անվան տակ ստորագրություն չի եղել։ Ցուցակում ներկայացված որոշ անձանց անձնագրային տվյալները թերի է եղել։ Ցուցակում բացակայել են որոշ անձանց ստորագրությունները։ Լևոն Բաղդասարյանը նշեց, որ Կարմիր Խաչի կազմակերպության անվան տակ տեղի ունեցած արտահերթ համագումարն իրավազուրկ է, քանի որ կայացել է հիմնական օրենքի ընկերության օրենքների կանոնադրության կոպտագույն խախտումներով։ Եթե գտնում է շագերդի անձը կամ անձիկ, որ իրավաչափ չի որոշումը, օրենքով սահմանված կարգով պետք է վիճարկեր որոշումը, բայց եթե դու չես վիճարկում եւ անում ես արտահերթ համագումար, ապա իմ իրավապաշտպանիս կարծիքով, որը իմպերացիա եմ հայտնում, դա իրավաչափ չէ, դա առվոչինչ է բխող բոլոր իրավական հետևանքներով։ Աննա Եղիազարյանը իր աշխատանքից ազատվելը անօրինական է համարել, քանի որ նա այդ ընթացքում արձակուրդի մեջ է եղել, սակայն Լևոն Բաղդասարյանը պարզաբանեց, որ նախկին գլխավոր քարտուղարն առանց նախագահության իմացության է արձակուրդում գտնվել։ Աննա Եղիազարյանին նշանակել է նախագահությունը որպես գործատու, հանդես է գալիս Կարմիր Խաչ ընկերության նախագահությունը, եւ վերջինիս արձակուրդ տրամադրել իրավունք եւ պարտականությունը օրենքի ուժով ընկած է գործատուի վրա։ Եվ մինչ այս պահը այդպես էլ եղել է։ Աննա Եղիազարյանը առանց գործատուի համաձայնության, հրամանի, կարգադրության ինքը վերցրել է, որ ինքը արձակուրդի մեջ է։ Մխիթար Մնացականյանն անդրադարձավ Աննա Եղազարյանի տարածած այն հայտարարություններին, թե նախագահությունը գործում է ապօրինի, այսինքն Մխիթար Մնացականյանն իրավունք չունի լինելու նախագահության նախագահ, քանի որ վերջինս չի հանդիսանում նախագահության անդամ։ Նա նշեց. Այո, ճիշտ է, ես եղել եմ նախագահ, բայց ինչպես, օրենքի ոչ մի կոտկե չի խախտված, կանոնադրության մեջ գրված է, նախագահ իրավունք ունի 2 անգամ 4-4 տարով ընտրվելու իրավունք ունի։ Ես մտել եմ դաշտ, անցել եմ դա, հետո ինձանից հետո ընտրվել է ինձ համար, բոլորից համար շատ հարգարժան Հայկ Դարբինյանը և նախագահել է, հետո իրանից հետո ես նորից շարունակվել եմ, նորից հաջորդ շարունակություն ընտրվել։ Այսինքն նախագահ 2 անգամ 4-ից անընդմեջ իրավունք չունի։ Փաստաբանը վստահեցրեց, հայկական Կարմիր Խաչ ընկերության աշխատանքները բնականոն հունով ընթանում են, գլխավոր քարտուղարն էլ արդեն ստանձնել է իր պարտականությունները։ Հայկական Կարմիր Խաչի ընկերության նախագահի ընտրությունը տեղի ունենալու ապրիլի 8-ին։ Ռիտա Մնացականյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։